Ալբերտ Սարգսյան, Աշոտի, Ղարաբաղից։ Ոչ թե ինքնակամ, այլ զոռափախած Ղարաբաղից։ Եթե Աստված պարգևի ինձ այդ օրերը, չգիտեմ, եթե կարամ այս գիրքը տպագրեմ, դա ինձ էդի շատ նոր ես բանում եղել եմ, բժշկանոցում մեր դիրեկտորը, տնօրենն է ինձ ուղարկել, Սամվելի սարքած բալնիցումը ես պարկալում, իմ սիրտս օպերացիա արած, 12 թիվ Մոսկվայում եմ օպերացիա արալ, ստենդավորված եմ, 6 հատ ստենդ ունեմ տերեց, և ապրում եմ։ Այնքան լավ սարքել է այդ բանը, այդ բալնիցան, իրա հաշտ։ Որոշել եմ բանաստեղծություն գրեմ, գրել եմ։ Կարապետյան Սամվելը, ես իր կենսագրությունը քիչ գիտեմ, որովհետև գրամ այնտեղ ինքը որտեղից է, էլա բանաստեղծության մեջ գրված է։ Նման մարդուն, եթե ինչ էլ որ անի, չի կարելի այդ ձև վերաբերմունք։ Մի անգամ Կիրովաբադում կար, ես ասել եմ սա, Կիրովաբադում ֆորմա էինք կարում, մեր վայենի ֆորմեկը այնտեղ ենք կարում, ցենտր Կիրովաբադն է, եկել ենք մեր վայենորուկները, ժամ մեքենա ունեի, 24 ունեի, բանը այդ կարողները հայերը, առաջի հարկ, մեծ մեծ ապակիներ ա, ապակիներ ա, շտեղա տերալ այդ, կանայք, հա։ Պատկերացնում եք, ապակիներ ա ու տեսամ էլ էն կողմից մի տղա է եկել, Ստալինը։ Ստալինը երիտասարդ հասակում, էն էս ֆորմա, դե Ստալինն ա, լի ուրիշ բան չի կարելի։ Ես տեսա, ասում, արա, Ստալինը եկել ա։ Ես ընկեր ապելս արա, արա, ասում, հանե եկել ա, հանե, փողոցով եկել ա։ Այդ կարողանող տեղ հայա, ասում ա, տա քեցալա Թիֆլիս, Թիֆլիսա դուս գալիս մեքենայով մի մարդու թխել ա սպանել։ Էն ա նստած տափին, դուս ա եկա մաշինն սպանել։ Թիֆլիսից եկա դա Ստալինը բռնալ չի, ասա ինքնա, և բռնել չի, դատալ չի։ Արա, մին վրացումը չակել չի կարա, անհարմար չի։ Ամոթ, ամոթ։ Մունք ոչ թե հարստությունը, մունք առանձնակի քաշ ունեցող մարդկանց չենք պահում։ Շնորհք չունենք, ասում են հայերը խելոք են, որտեղ ա դրա խելքը, ես ուզում գիտեմ։ Պա միլիարդեկ են պոլիկլինիկան են հիվանդանոցը, միլիարդներ ա, իրենք հարկան է, իրեն ամեն ինչավը լոխ Սամվելն արան Կարապետյան։